Ձերբակալել են ՀՀԿ-ական նախկին պատգամավոր պետական գույքի կառավարման վարչության նախկին պետ Արման Սահակյանը եւ մի շարք նախկին բարձրաստիճան պաշտոնյաներ։ Ֆակտորեեմին հակակոռուպցիոն կոմիտեից հաստատել են, որ նրանք ձերբակալվել են նախատեսված հանցավոր արարքներ կատարելու մեղադրանքով։ Նույն գործի շրջանակներում է ձերբակալվել նաեւ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախկին նախարար Արտեմ Ասատրյանը։ Այս մասին հայտնում են իրավապահ համակարգում Ֆակտոր TV-ի աղբյուրները։ ԱԺ նախկին նախագահ Գալուստ Սահակյանի որդին Արման Սահակյանը 2020-ին մի քանի այլ անձանց հետ Երևանի դպրոցներից մեկին կից հողակտորի օտարման հետ կապված քրգործի շրջանակներում ներգրավվել էր որպես մեղադրյալ։ 2024-ին Սահակյանը վերականգնել է պետությանը պատճառված 178 միլիոն դրամը։ 2025-ին դատարանի որոշմամբ Սահակյանը չի կալանավորվել, նրա նկատմամբ կիրառվել է այլընտրանքային խափանման միջոց վարչական հսկողություն։ Գագիկ Խաչատրյանի Լոս Անջելեսում գտնվող առանձնատան վաճառքից ստացված գումարի գերակշիռ մասը կվերադարձվի Հայաստանին։ Գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանն ու ՀՀ-ում Ամերիկայի Միացյալ Նահանգների գործերի ժամանակավոր հավատարմատար Դեյվիս Ալենն են հանդիպման ընթացքում անդրադարձել թեմային։ Այդ միջոցները ԱՄՆ դատարանի որոշմամբ դիտարկվել են որպես հանցավոր ծագում ունեցող գույք։ Հայաստանը ողջունում է ԱՄՆ-ի եւ Իրանի կայացրած կարևոր որոշումը դադարեցնել բոլոր ռազմական գործողությունները։ X-ում գրել է ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Հայաստանի կառավարության ղեկավարը նշել է, որ չլուծված հարցերը պետք է լուծվեն դիվանագիտական ճանապարհով։ ԱՄՆ-ի եւ Իրանի միջև հրադադարի մասին Դոնալդ Թրամփի հայտարարությունից հետո Brent տեսակի նավթի գինը իջել է 1 բարելի համար $100-ից ցածր։ Ապրիլի 7-ին նավթի գինը տատանվում էր 1 բարելի համար $107-ից $110 սահմաններում, սակայն լույս ապրիլի 8-ի գիշերը սկսվեց կտրուկ անկում ապրել։ Առավոտյան Լոնդոնի ICE բորսայում Brent տեսակի նավթի 1 բարելը վաճառվում էր $93-ից $94-ով։ ԱՄՆ-Իրան հրադադարի համաձայնագրի մանրամասները մշակելու վերաբերյալ բանակցություններ են նախատեսվում ուրբաթ օրը Իրանի հարևան Պակիստանում։ CNN-ը հղումանելով ԱՄՆ պաշտոնյաներին հաղորդել է, որ ԱՄՆ-ից բանակցություններին կմասնակցեն Թրամփի հատուկ դեսպան Սթիվ Ուիտկոֆը, նախագահի Փեսան Ջարեդ Քուշները եւ փոխնախագահ Ջեյդի Վենսը։ Վերջինս կգլխավորի ամերիկյան բանակցային թիմը։ Իրանի պատվիրակությունը կղեկավարի երկրի խորհրդարանի խոսնակ Մոհամմադ Բաղեր Ղալիֆաբն է։ Այս հակամարտության ընթացքում Պակիստանը հանդիսացել է որպես Վաշինգտոնի եւ Թեհրանի միջև միակ հաղորդակցման ուղի։